Իրանը կտրուկ փոփոխությունների է ենթարկում իր դիվանագիտական ներկայացուցչությունները եւ Հայաստանում եւ Ադրբեջանում։ Երևանում Իրանի գործող դեսպան Աբաս Բադախշան Զոհուրին կփոխարինի Մահդի Սոփանին։ Նա արհեստավարժ դիվանագետ է։ 2021-ի մայիսից ղեկավարել է Սիրիայում Իրանի դիվանագիտական գերատեսչությունը։ Նա նաեւ դեսպան է եղել Լիբիայում, փոխդեսպան Թուրքմենստանում ու Ուկրաինայում եւ գլխավոր հյուպատոս Պակիստանում։ Իրանցի միջազգայնագետը նշում է, որ Իրանը, ելնելով տարածաշրջանի յուրահատուկ բարդություններից, նոր մոտեցում է որդեգրել, նշանակելով դիվանագետներ, որոնք բարդ առաքելությունների իրականացման հարուստ փորձ ունեն։ Սիրիայում ճգնաժամի ու պատերազմի պայմաններում դիվանագիտական առաքելությունը շատ զգայուն ու կարևոր է։ Պարոն Սոփանին այնտեղի մեծ փորձով կարող է հաջողությունը կրկնել Հայաստանում եւս։ Մանավանդ որ նա արտաքին գործերի նախարարությունում հենց սկզբից աշխատել է Կովկասի հարցերով փորձագիտական բաժիններում եւ կարելի ասել լիովին ծանոթ է այս տարածաշրջանի հարցերին։ Ադրբեջանում հետ այսու Իրանը պաշտոնապես կներկայացնի Մոշթաբա Դեմիրչիլյան, որն աշխատանքի մեծ փորձ ունի Ադրբեջանում, Ռուսաստանում ու Ղազախստանում։ Բաքվում Իրանի դեսպանի փոփոխությունը հստակ պատգամ է Ալիևի կառավարությանը, որ Իրանը մեծ դրդությամբ է հետևելու Ադրբեջանի քայլերին։ Կասկած չկա, որ Իրանի գործող դեսպան Սեյեդ Աբաս Մուսավիի գործունեությունն Ադրբեջանում չափազանց թույլ էր եւ բազմից է քննադատության արժանացել։ Իրանը Ադրբեջանի իշխանություններից բացատրություն է պահանջել Իսրայելի հետ հակաիրանական համագործակցության համար։ Ադրբեջանն էլ տարատեսակ մեղադրանքներ հնչեցրել Իրանի հասցեին։ Կողմերը չեն դադարում հակադարձել միմյանց՝ մեկ պաշտոնական հայտարարություններով, մեկ առցանց գրառումներով։ Ադրբեջանը դիտավորյալ սրել է լարվածությունը Իրանի հետ, սկսած Թերանում իր դեսպանատունը փակելուց, վերջացրած հակաիրանյան հայացքներով, պատգամավորի վրա կեղծ սպանության փորձ բեմադրելով։ Այդ երկիրն Իրանի հետ լարվածությունը մեծացնելու մեծ ցանկություն ունի, և դա ներառել է իր արտաքին քաղաքականությունում։ Միջազգայնագետն ասում է, Իրանը փորձում է ռազմավարական համբերությամբ ու դիվանագիտությամբ լուծել խնդիրները, բայց Ադրբեջանի վերջին հայտարարությունները, որոնցում Իրանի նահաբեկիչը անվանում, կարող է իրավիճակը էլ ավելի սրել։ Իրանի ու Ադրբեջանի հարաբերություններում լարվածության աստիճանը աննախադեպ է։ Իրանագետ Վարդան Ոսկանյանի գնահատմամբ իրավիճակը կարելի է բնութագրել փաստացի պատերազմ մի շարք ոլորտներում առանց ռազմական գործողությունների։ Նրա խոսքով Իրանն ակնկալում է Հայաստանի հետ սերտագույն համագործակցություն կամ, այլ կերպ ասած, ընդհանուր թշնամու դեմ բազմաբաղադրիչ դաշինքի միջոցով համատեղ ճակատի ստեղծում անխտիր բոլոր ուղղություններով։ Սա լրջագույն հնարավորություն է մեզ համար ստանալու կարևոր ու արդյունավետ լծակներ, զսպելու, իսկ հետագա փուլերում նաև ճնշելու լկտիության բոլոր սահմաններն անցած Բաքվի բարբարոսական վարչախմբին։ Այս հնարավորությունը չօգտագործելն աններելի շռայլություն կլինի, ուստի Հայաստանի և Իրանի քաղաքակրթական դաշինքն ընդդեմ բարբարոսների պետք է կայացնել բոլոր հնարավոր ու անհնարին միջոցներով։ Իրանի ու Հայաստանի միջև փոխգործակցությունը մեծ հաշվով պայմանավորված է Հայաստանի իշխանությունների մոտեցումներով։ Իրանը լիովին պատրաստ են դայնել պաշտպանական համագործակցությունը, ավելին, անվտանգային ու ռազմական երկկողմ պայմանագիր կնքել։ Մասնագետի խոսքով նման առաջարկի համար Իրանը Հայաստանի ղեկավարության դրական պատասխանին է սպասում, որպեսզի կարողանա տարածաշրջանում խաղաղություն ու կայունություն ապահովել։ Մեղրի Ղուկասյան, Երկիրն Այսօր։